տեսահոլովակ չի ասի։ Նկարահանել ենք տրամադրություն, հոգեվիճակ։ Սա երևի արդյունք է մի շարք երևույթների, որոնց միջով անցավ։ Տանիկը ընտրվեց ենթագիտակցաբար նաև այն պատճառով, որովհետև իմ կյանքն էլ և ընդհանրապես բոլորիս կյանքը այս վերջին շրջանում այդ զգացողությունն էր, որ եզրին է, որ հերիք է մի սխալ քայլ ու կարող ես սայթակել ու ընկնել, որքան էլ կա այստեղ պար, կա ժպիտ, կա նաև հիասթափություն, կա շատ-շատ մտածմունք ու անհանգստություն։ Մեծացել եմ ֆիլմի, երաժշտության ու թատրոնի մեջ։ Panda, panda, panda. Hello. Կան դետալներ տեսանյութում, որոնք որ իմ մանկության մաս են կազմում։ Ես այդ ամենով մեծացել եմ ու ընտրել եմ իմ սիրելի մասնագիտությունը, որի արդյունքում նորից հայտնվել եմ այդ ոլորտում ու նաև ուշադրության կենտրոնում, բնականաբար, և ամեն օր անցել այն փորձություններով, որոնց միջով անցնում յուրաքանչյուր ճանաչված մարդ։ Չէ, սկսում են անընդհատ քննարկել յուրաքանչյուր քայլը։ Հետո ամուսնացա և մաս կազմեցի մի ընտանիքի, որն իր հերթին ուշադրության կենտրոնում էր, և եթե մինչ այդ ես գտնում էի թիրախում երաժշտական դեղին մամուլի, հիմա դա արդեն դրան ավելացավ նաև քաղաքականը, իսկ այնտեղ ամեն ինչ շատ ավելի դաժան կարող է լինել։ Հասկացա, որ ունակ են ամբողջովին ջնջել մարդու կենսագրությունը և հորինել նորը, նոր բնավորության գծերով, նոր պատմություններով, գումարներ վատնող, շքեղ մեքենաներ, շքեղ դղյակներ, այն ամենը, ինչ որ կապված է շքեղ բառի հետ։ Ինքս գումար աշխատում եմ շատ փոքր տարիքից, ու չնայած նրան, որ այսօր էլ աշխատում եմ այնքան, որ կարող եմ իսկապես ինձ թույլ տալ ինչ-որտեղ այդ շքեղությունը և այլն, բայց դա շատ իմ մասին չէ։ Ես ավելի գործի մարդ եմ, ավելի արվեստի և աշխարհի, իմ աշխարհի մեջ եմ։ Ու երևի այս ամենի արդյունքում մի քիչ ավելի անտարբեր եմ դարձել ընկալումներին, մեկնաբանություններին, խոսքը բացասական մասին, դրականի հանդեպ անտարբեր չեմ դառնում, դրականը միևնույնն է միշտ գնահատում եմ, ուրախանում եմ։ Որքան էլ հիմա ես խոսում եմ հիասթափությունից, ամեն դեպքում դրա հետ մեկտեղ աշխատում եմ ավելի շատ, իսկապես ավելի շատ, քան կպատկերացնեի, որ այս շրջանում կարող եմ։ Հիասթափություն այս զգացումն է, որի հետ դեռ երկար պիտի ապրենք, կոտրված լինելը, անուժ լինելը, բայց պետք է փորձել արթնանալ, տրամադրվել աշխատանքի, աշխատել, մինչև որ ժպտալ մարդկանց, փորձել օգտակար լինել։